Հարգելի հայրենակիցներ, մենք վերադարձանք, որպեսզի վայելենք Սպարտակը մեզ կներկայացնի թխուկով նրբաբլիթի բաղադրատոմսերը եւ պատրաստման եղանակը։ Այո։ Պետք է պատրաստենք մի շատ համեղ դեսերտային կերակրատեսակ, նո դեսերտ, հա, ասենց ասեմ, որի մեջ պիտի օգտագործենք ձու, մածուն, ալյուր, ձետ, մեղր, շոկոլադ, սևսալորաչիր, ընկույս, բալ, սառեցված բալ, ովքեր չունեն կարող են օգտագործել բալի մուրաբա, հա, գինի, բայց պիտի ասեմ, որ բալի մուրաբայի գինու եւ մեղրի համակցությունը, որին ավելացվելու է նաեւ բանանի խյուսը, ավելի համեղ է ստացվում, քան մուրաբայով, հա։ Ինչ պիտի անենք, պիտի հիմա ես քեզ խնդրեմ, որպեսզի ձուն հարես, Ձուն հարես այստեղ, ես ընթացքում ինչը որ պետք է կավելացնեմ, հա, նաև վանիլին մի փոքր, պետք է նշեմ վանիլին էլ, որ օգտագործելու ենք, շատ համեղ նրբաբլիթներով թխուկ է պատրաստվում, ինչի համար նրբաբլիթներով թխուկ, որովհետև մեր հանրությունը շատ է ընդունված, որ սկսել են կուլիչ պատրաստել, կուլիչ, այո, բայց մենք պատրաստելու ենք մեր կուլիչը, որը հայկական, հեղինակային, ասեի հեղինակային, եւ ավելի համեղ է ստացվում, ավելի յուրօրինակ բաղադրատոմս է, հա, ահա, խնդրեմ, դուն արդեն դու հարեցիր, արդեն նաև ձեր հեղինակային բաղադրատոմսերից կօգտվեմ, շաքարավազը ես կավելացնեմ, նշեմ, որ մեզ ընդհանրապես հարիչ այստեղ բացարձակ պետք չի, որովհետև մենք ստանալու ենք կիսա ջրիկ զանգված, հա, խմորային զանգված, հա, հիմա հարգելի հայրենի, նաև պիտի ավելացնենք սալորաչիրը եւ ընկույզը մեր խմորի մեջ, ահա, այստեղ ես կավելացնեմ հիմա մածունը, ահա, արդեն իսկ հետաքրքիր, այո, կոմբինացիա է ստացվում, ընկույզը, քերած ընկույզը, այո, հարգելի հայրենակիցներ, տեսեք, մենք տարայի մեջ մի փոքր աղ, մի փոքր վանիլին եւ մի փոքր կերակրի սոդա, ահա, նաեւ բուսայուղ մոտավորապես 1-2 ճաշի գտալ, ահա, նշեմ, որ լավ մանր ենք կտրատում, հարգելի հայրենակիցներ, մենք պատրաստում ենք Սպարտակի հետ նրբաբլիթով թխուկը, հատուկ Սպարտակի հեղինակային բաղադրատոմսով, հիշեցնենք, տարայի մեջ արեցինք 2 ձու, ինչպես օգտագործեցինք և դեղնուցը և սպիտակուցը, ավելացրեցինք, հարգելի Սպարտակ, խնդրում ինձ հիշեցնեք, ավելացրեցինք շաքարավազը, այնուհետև մածունը, բուսայուղ ավելացրեցինք, մի փոքր վանիլին, մի փոքր աղ եւ կերակրի սոդա, սոդան շատ քիչ ենք անում, մենք պետք չի ինքը շատ մանալ, ստացում ենք, ստանում ենք կիսաջրիկ խմոր, հա, եւ առանձին հիմա պիտի պատրաստենք նաեւ մեր շերտերի արանքում կսվող միջուկը, միջուկը, հա, ասենք միջուկ, հա, պայմանականով է, ես բանանը հիմա կկտրատեմ այսպես, ահա, կթողենք ձևավորելու համար, իսկ սրանից կստանանք, Սպարտակ, իսկ ինչպես են գալիս հեղինակային բաղադրատոմսերը, մուսկայ է, որ, այո, պիտի ասեմ, որ դա կարելի ասել աստծո տված չնորք է, հա, եւ տարիների փորձն է, որը առաջինը բնականաբար դուք եք համտեսում, այո, միանշանակ,
Եվ ամենակարևորը, որ սիրով պիտի պատրաստենք, եթե սիրով չանենք, մեր բնականաբար պատրաստած ոչ մի բանը համեղ չի ստացվի, դա շատ կարևոր է։ Տեսեք, հարգելի հայրենակիցներ, ստացանք այսպիսի զանգված։ Այո, պիտի խնդրեմ, որ մի քիչ էլ դու հարես, ինչև վերջնական մենք ստանանք լրիվ համասեր զանգված։ Այդ ընթացքում ես կկտրատեմ բանանը։ Բանանը կտրատում ենք, ներ փաբլիկների արանքում, ինքը միջուկի, այո, ինքը միջուկ պատրաստելու համար, ճիշտ է, բանանը պիտի եփենք մեղրի, գինու և բալի հետ։ Հա, գինին պարտադիր կարմիր պետք է լինի։ Նայեք, նորից պիտի նշեմ, կարող ենք նաև գինու տեղը օգտագործել կոնյակ։ Ահա, հա, շատ, ուղղակի ինչ ենք անում գինի, որովհետև մեր հասարակության համար հասանելի է գինին ավելի, կոնյակն էլ, կոնյակով, բայց ավելի համեղ կստացվի, հուսով եմ, որ մեր հեռուստադիտողները… Դուք երկուսով ամեն դեպքում փորձել եք։ Այո, այո, և կոնյակով ավելի համեղ է ստացվում, բայց թանկ է մի քիչ լինում, ահա, նայեք, բանանը կտրատեցինք, ահա… Մանր, համարյա, քերիչ մի բան։ Հիմա պիտի խնդրեմ, որպիսի դու ինձ օգնես, որպիսի դու կպատրաստես ընթաբլիտները, ես կպատրաստեմ միջուկը, հա, կրեմը, որով մենք պիտի կսենք։ Հարգելի հայրենակիցներ, մինչ մենք պատրաստենք ընթաբլիտը, ընդմիջվենք կարճատև գովազդով։ Պատրաստում ենք սոուսը, սոուսի համար մեզ ինչ է հարկավոր, մեզ անդրաժեշտ է սառեցրած բալ, բալի հատիկներ, թարմով ավելի համեղ է ստացվում, եթե չունենք, բնականաբար այս սեզոնին մենք չունենք, պետք է օգտագործենք, ինչ ենք անում, տապակում ենք բալի հատիկները մեղրով, հա, հիմա ես գազը կմիացնեմ, այստեղ ավելացնելու ենք նաև մի փոքր գինի և եփելու ենք կրակի վրա, մեղրը ամբողջությամբ խնդրեմ, որպեսզի դու թառնես դրա հետ, այնուհետև ավելացնելու ենք բանանը, ես այստեղ կպատրաստեմ բլիտները, փորձենք մեկս մյուսին խանգարել, խնդրեմ մեր օպերատորին, որպեսզի ավելի մոտիկից նկարի նրբաբլիտները, սա մեր միջուկը, որին եփվելուց հետո ավելացնելու ենք կտրատված բանան։ Ստացանք մեր նրբաբլիտները, հա, ստացանք նաև միջուկը, հիմա պիտի… Եվ հալեցրած շոկոլադը։ Հիմա պիտի թեթևակի կսես բոլոր մեր լիստերի վրա։ Նոսը շերտով, այո, շատ լավ, շատ ընտիր, այո, շատ տավես աշխատում, վերջում հարգելի ընտելովներ, Սպարտակը ինստանիրը, ստացած պատվոգրերից մեկը կնվիրեմ կեզ, բայց իմ նկարովա չի լինի, ոչ իր, դուք ինձ համար կպատրաստեք, այը, ես ինչ եմ անելու, մի քիչ որպիսի հետաքրքրություն մտցնենք, այսպիսի բան ենք անում, և շատ հարգելի հետևորդներ, հիշեցնենք, որ մենք պատրաստել ենք շեֆ խոհարար Սպարտակի հեղինակային բաղադրատոմսով նրբաբլիտ թխուկներ, որի բաղադրատոմսը այս պահին երևում է մեր էկրաններին, իսկ մենք արդեն մեր նրբաբլիտները պատրաստ հասցնում ենք վերջնական տեսքին։ Մինի քեյք ենք ստանում, մինի տորտիկ ենք ստանում, հա, և ամենակարևորը… Ձեր սիրելիներին կարող եք երեկոյան… Նայք, սա մենք պատրաստում ենք հիմնականում, ովքեր որ կուլիչի հետևից են գնալու, սենց ասա… Բայց տորտիկ, որպես կարող ենք նաև մատուցել… Այո, իրենք կարող են ավելի մեծ մասշտաբի պատրաստել, ավելի լիստերը, հա, ավելի մեծ մասշտաբի լինի,
Եվ դառնա տորտիկ։ Եվ դառնա, այո։ Այնպես որ արգելի։ Լավ։ Հետևորդն է ձեր բալիկների։ Այո։ Ձեր սիրելիների համար կարող եք եթե նրանք քաղցրակերեն։ Այո։ Այսպեսի նրբաբլի թուրքերով զարմացնեք։ Երկու շերտը բանան չենք անելու, որպեսզի արանքում։ Խնդրում ենք նաև գրել ձեր կարծիքները, դիտարկումները, ինչի հետ համաձայն չեք, ինչի հետ համաձայն եք եւ ինչպես նշեցինք, նաև ձեր կարծիքները թե ինչպիսի ինչ համեմունքներով աղցաններ կամ նշեմ, որ նրբաբլիտների արանքում, այսինքն նրբաբլիտների գաղադրության մեջ կա սև սալորաչիր եւ ընկույս։ Այո։ Հրաշալի։ Լավ է։ Այժմ պիտի հավաքենք մեր։ Սկսենք հավաքել ափսեի մեջ, հա։ Այսպես։ Արանքում կդնենք մեկ հատ այսպիսին, հա։ Շերտերի ընտրությունը կարող ենք թողնել մեր վրա մի փոքր ընկույս, այնուհետև նորից, և պիտի ասեմ, որ պիտի թողնենք, որ մի փոքր սառչի։ Այո, սառմատուց։ Այո։ Հարգելի հայրենակիցներ, մենք վերադարձանք, այս պահին ինչպես տեսնում եք, մեր փկաբլիտները արդեն պատրաստ են։ Մենք ստացանք մեր շոկոլատի գլազուրը, որը ավելացրեցինք։ Մենք ինչ գեղեցիկ եւ համեղ դեսերտ ենք ստանալու։ Կարող ենք շերտերը մի քիչ անել, բայց երկու շերտ անել։ Ես նախընտրեցի բարձրը, որովհետեւ բարձրն էլ ինքը տեսքով է, գեղեցիկ է։ Եվ ավելի ախոր է։ Եվ մի փոքր հիմա կավելացնեմ ընկույս վերևից, հա, որպեսզի ավելի ընդգծվի մեր տորթիկը, մեր հեղինակային գուլիչը պատրաստ է, կձևավորենք նաև հայ այսպիսի փոքրիկ արևածաղիկի միկրոկանաչիով, խնդրեմ, Սպարտակի կրկին հեղինակային բաղադրատոմսով փոքրիկ թխուկով նրբաբլիթը, որը Սպարտակը նաև անվանում է իր բաղադրատոմսով կուլիջ։ Այո։ Եվ ահա մենք էկրաններին տեսնում ենք բաղադրատոմսերը եւ նաեւ Իլոնա ջան, ոչ թե վերջնական պատրաստած։ Այո, ոչ թե կուլիջ, այլ ուզում եմ, որպեսզի չկրկնվենք, հա, ամեն տարի նույն բաները պատրաստելով, բաղադրատոմսերը տարբեր են, բայց միտքը նաեւ որ չկրկնվենք եւ պատրաստենք շատ համեղ օրիգինալ կերակրատեսակներ, դեսերտներ, որը որ նաև ցանկանում եմ մեր հայ ժողովրդին պատրաստեք, գրեք, ճաշակեք, գրեք կոմենտարիաներում ձեր մեկնաբանություններում, գրեք ձեր կարծիքը եւ ամենակարևորը լավ եղեք, առողջ եղեք, երջանիկ եղեք, սիրուն եղեք։ Իսկ մենք մնում ենք ասել Անուշ լինի բոլորիս։ Այո, Անուշ լինի բոլորիս։ Thank you.